2008 թվականից Միացյալ Ազգերի կազմակերպությունը սեպտեմբերի 15-ը հռչակել է ժողովրդավարության միջազգային օր, որի նպատակը տեղեկացվածության բարձրացումն է։ Այս տարվա միջոցառումների խորագիրը ժողովրդավարությունը և հակամարտությունների կանխարգելումն է։ Ցանկանում եմ, որ ամենուր, թե աշխատավայրում, թե միջավայրում լինեմ խաղաղասեր, նախ լսենք դիմացինին, հարգենք և ստեղծենք այնպիսի իրավիճակներ, որոնք զերծ լինեն կոնֆլիկտներից։ Թեև արդեն մոտ 3 տասնամյակ է, ինչ Հայաստանի քաղաքացին տարբեր մեկնաբանություններով ու հնչերանգներով լսում է ժողովրդավարություն բառը, այդուհանդերձ այն դեռևս խիստ հակասական ընկալումներ է առաջացնում։ Որոշակի քարոշության հետևանքով մարդկանց մի խումբ վստահ է, որ ժողովրդավարությունը դավադրություն է։ Քաղաքական գործիչները և մասնավորապես իշխանությունը ջանք ու եռանդ չեն խնայում ցույց տալու համար, որ ժողովրդավարությունը ի վերուստ տրված հատկանիշ է, և շատ դժվար է նրան հասնել ուսուցման միջոցով։ Շուշո, լավ եմ պատասխանես հարցը։ Խնդրեմ։ Չէ, Շուշոն Իմիջալոս դեմոկրատ մարդ է, ընդհանրապես բան չի ասում, հակառակը, ես ասում եմ, ինչ խորհուրդ ունես տալու, ասում եմ, խորհուրդ չունեմ, գնա, հուպ դու ինչ ուզում ես ասա։ Մյուս կողմից էլ կան գործիչներ, որոնք չեն էլ թաքցնում, որ ժողովրդավարությունը անորոշության հիմք է, և շատ ավելի նախընտրելի կլիներ, որ ապագան կանխատեսելի դառնար։ Ժողովրդավարության այս անորոշ ընկալումները մի մեծ չիլաշփոթ են ստեղծում, և հատկապես մեծ սերնդի պարագայում ժողովրդավարությունը ասոցացվում է քաղաքական վատ գործիչների հետ, որոնք չեն պահում իրենց խոստումը։ Այս սերնդի համար Ստալինը կուշտ ուտելու խորհրդանիշ է, բայց ժողովրդավարության հաղթանակն այն է, որ նրանք պատրաստվում են ընտրել Ստալինին։ Սա որ խապն են մեզ, 48 տարի սվարկայեմ արել, 48 ռուբլի փող են տալիս, գնամ ում ընտրեմ, որ կարգավորի, գնամ ինչ ա, ում ընտրեմ, չեմ մանում, Ստալինի գնաք ընտրեք։ Հայկական իրականությունն իր մեջ բեկում ու յուրահատուկ է դարձնում հասկացությունները։ Ըստ այդ ընկալման Ստալինի ժողովրդավարությունը հակառակ եզրույթներ են, ընդ որում թվում է, որ կան ժողովրդավարությունը խոչընդոտների է հանդիպում, այնքան հակառակ բևեռը շահում է, սակայն մյուս կողմից էլ ակնհայտ է, որ մարդու իրավունքներն ու ազատությունները բազմակարծությունն ու ներկայացուցչական կառավարումն այլ ընտրանք չունեն։ Մեր ամենակարևոր խնդիրը, ինչպես նաև դեմոկրատական այն շարժումների, որոնք մեզ այսօր ողջունում են սովետական միջավայրի մեջ գտնվող, մեր այսօրվա ամենահիմնական խնդիրը ազգային սպիտ հիվանդության դեմ կռվելն է, որ 70 տարի աշխատել են վարակել սովետական բոլոր ժողովրդերին, իսկ սպիտը դուք գիտեք ինչ է, սպիտը կարճ անվանումն է, երկար անվանումը կլինի ստալինյան, պանթուրքիստական, ինտերնացիոնալիստական դավադրություն։ Այս հիվանդությունն է մեր հերը հանդիպել։ Համաշխարհային պատերազմից հետո, երբ ավերված Եվրոպայում սկսում են քաղաքական նոր համակարգ կառուցել, Ուինստոն Չերչիլին հարցնում են, թե ինչպես իմանալ, որ արդեն ժողովրդավարություն կա։ Չերչիլը պատասխանում է, ժողովրդավարությունը շատ նման է ընձուղտի, եթե մեկ անգամ նրան տեսել եք, այլևս չեք խառնի այլ կենդանու հետ։ Հետևաբար պետք է հնարավորինս մոտեցնել ժողովրդավարության ընձուղտին հստակ տեսնելու օրը։ Գևոր Կեմինտերյան, Սուրան Կենդանու։